նորմալ։ Քաղաքապետը հոյակապ, նվիրական, նա ոչ թե քաղաքապետ, ես էսպես գիտեմ իրեն, նա դեռ քաղաքապետ չէր, նա Մասիվի այդ շրջանում էր, ոնց է կոչվում, թաղապետ էր, հա, ինքը եւ այդ մարդը հոգի էր դնում, այդ մարդը սիրտ էր դնում, որպեսզի ամեն բան ստեղծվի, ամեն բան անի, բարեկարգում լինի ժողովրդի համար։ Մանկապարտեզին նա անդրադարձավ, առաջինը եւ միակ մարդը անդրադարձավ մանկապարտեզներին, որպեսզի վերացնեն վճարը մանկապարտեզների, սնունդը հետևում էր, հոյակապ բարձրակարգ սնունդ, այդտեղից եկավ այդ ամեն ինչը, որ շատ ավելի, հա, ինքը ճիշտ է, երիտասարդ է, բայց ունի շատ վաղեմի փորձ։ Նրա գործունեությունից բավականին գոհ եմ, բավականին գոհ եմ, որովհետև իսկապես երևում է նրա աշխատանքը, Երևան քաղաքը որպես այդպիսին բարգավաճում է, ժողովրդի տրամադրությունը Երևանում, փառք Աստծո, լավ է, գեղեցիկ է մեր քաղաքը, եւ իհարկե մնացած սոցիալ-տնտեսական եւ այլն հարցերը դարձյալ քաղաքապետարանը հոգում է։ Ես գոհ եմ նրա աշխատանքից։ Իհարկե։ Դժգոհ չեմ։ Հա, ոչինչ, շնորհակալ ենք, գոհ ենք, հա։ Այնքան գոհ եմ, որ հանգիստ նստած Բերել ենք, ձեզ հետ զրուցում ենք։ Խաղում են, զբաղվում ենք, բնությունը, գոհ ենք, լավ է։